Բարի երեկո, հարգելի բարեկամներ, նորից ձեզ բարևում ենք մեր հաղորդումից, հաստում հաղորդաշարից և շնորհակալ ենք, որ մեզ հետ միացաք այս կիրակի։ Պետք է այս շաբաթ ձեզ նորություններ բերենք Shadow Inventory-ին, այս RealTrack-ի Shadow Inventory-ին, որը որ բանկային տներն են, որը դեռ այդ process-ի մեջ չեն անցել, կամ անցնում են, դրանց թիվը ավելի քչացել է, կխոսենք դրա մասին և կխոսենք loan application-ները, որ այս ամիս բարձրացել են քանակները և կխոսենք այսօրվա interest rate-երի մասին, ինչ է շուկայում interest rate-երը, տոկոսները ֆինանսավորման համար։ Եվ Freddie Mac-ը առաջարկում է նոր ծրագիր loan modification ցանկացողների համար։ Հիմա կանցնենք մեր ծախուտներին, մնացեք մեզ հետ և կխոսենք այդ մասին։ Ես Արամ Կարսյանն եմ և դուք դիտում եք Հաուստոմ հաղորդաշարը։ Այս շաբաթ, ինչպես մեր հաղորդումը սկսեցինք, Shadow Inventory, ուզում եմ բացատրել Shadow Inventory-ն ինչ է, մինչև ձեզ նորությունը տալը։ Shadow Inventory-ն դա նշանակում է այն տները, ովքեր որ payment-ներից հետ են ընկել և foreclosure process-ը սկսած է և այդ ճանապարհի մեջ են, դա կոչվում է Shadow Inventory, կամ այն տները, որոնք որ արդեն բանկի կողմից վերցված են կամ foreclosure-ի օրը անցել է և իրենք վերցրել են այդ տունը որպես REO, բանկի տուն, այդ process-ի մեջ է, որպեսի շուկա հանվի և վաճառվի այդ տունը։ Այդ Shadow Inventory-ը կոչվում և այդ Shadow Inventory-ի քանակը ավելի իջել է
2010 թվի համեմատ այս տարվա այդ թիվը իջել է մոտարապես 2 ամսով։ Real estate-ը ընդհանրապես նայում են քանի ամսվա inventory կա շուկայում, երբ որ վաճառվում են եւ անցած տարվա հիմքերի վրա, դա 8.5 ամսվա inventory կար բանկային տները, իսկ այս տարի հիմա դա իջել է 6 ամսվա inventory-ով, 6 ամսում կարող են այդ ամենը վաճառվի եւ վերցնեն այդ բանկի տները եւ վաճառվի շուկայում։ Իհարկե դեռ բանկի տները գալու են շուկա, իմ կարծիքով մենք մոտենում ենք ավարտին, մոտարապես 1-1.5 տարվա ընթացքում այդ շուկան պետք է շատ-շատ ավելի քչանա, եւ իհարկե շորտսելերը պետք է քչանան դրա հետ, նույնպես շորտսելերը պետք է նախ կանխեն, որ բանկային տներ չդառնան բանկի կողմից foreclosure-ի process-ի մեջ չանցնեն։ Եվ եթե դուք ուշացրել եք 32 օր ձեր payment-ը արդեն foreclosure process-ը սկսած է։ Իհարկե այս ամենը կապ ունի ինչ են այսօրվա տոկոսները, interest rate-երը։ Նորից այս շաբաթ նորից տոկոսները իջան, եւ սպասում ենք, որ ավելի կաշխուժացնի սա real estate-ի շուկան, մեր տունը ծախողները ավելի կսկսեն ավելի բիզի լինել, ավելի զբաղված կլինեն ծախելով իրենց տները, որտեղ դուք էլ կարող եք ծախեք եւ գնաք ուրիշ տուն, upgrade անեք կամ իջեցնեք այդ տան չափսը, եթե երեխաները գնացել են քոլեջ արդեն եւ 2 հոգով ամուսիններով մնացել եք, իհարկե 5 բեդրում անաստունը արդեն հիմա չունի, պետք է փոքրացվի եւ ձեր կալվածքը ավելի փոքրացնեք ծախսերն էլ հետը։ Իհարկե այս Freddie Mac-ի առաջարկված 3.5% դեռ ուժի մեջ է, եթե դուք որակավորված եք ֆինանսավորման եւ պատրաստ շուկա դուրս գալու, Freddie Mac-ը առաջարկում է ձեզ 3.5% վերադարձնում է ձեզ escrow-ի միջոցով։ Escrow-ի միջոցով, escrow-ի մեջ ծախսեր ունեք, որ մի քիչ հետո կխոսանք այդ մասին, այդ ծախսերը հոգալու համար դա մեծ օգնություն է եւ պետք է որ 3.5%-ը այդ ծախսերը հոգա եւ փակի։ Եվ եթե հանկարծ չհերիքի, մենք էլ House to Home-ում առաջարկում ենք մեր պրոգրամը, Gift Certificate պրոգրամը, եթե մեզ հետ ձեր տունը վաճառեք կամ առնեք, մենք առաջարկում ենք 1% ձեր escrow-ի ծախսերի դիմաց, որպեսզի հոգաք ձեր այդ ծախսերը, եւ մինչեւ $5,000 կարող ենք ձեզ վերադարձնել escrow-ով։ Եվ իհարկե սա միայն escrow-ի ծախսերը, ուրիշ բաների համար էլ կարող եք հոգակ, որպես seller կարող եք օգտագործեք կամ buyer կարող եք օգտագործեք այս gift certificate-ը։ Եվ այցելեք մեր website-ը, եթե չեք այցելել, նոր website-ի address ունենք h2hrealty.co, ավելի կարճացրեցինք, հեշտացրեցինք, որպեսզի կարողանաք հենց հիմա կարող եք, եթե լապտոպը ձեր մոտ է կամ համբյուտերի դիմացը, կարող եք այցելեք մեր website-ը եւ տեսնեք այնտեղ տարբեր նորություններ ունենք, blog-ին կարող եք հետևեք եւ խոստանում եմ blog-ը ել ավելի շուտ update անել, եւ կարող եք, եթե մեր հաղորդումները բաց եք թողել այնտեղ YouTube-ի կոճակը սխմելով, կարող եք նայել որևէ հաղորդում, շատ պատճառանաց ծեվի մեր անձնակազմը դնում է դա YouTube-ի վրա եւ սիրով պետք չի որ բաց թողնեք հաղորդումների, ասենք իմ, եթե ինչ որ հարցեր ունեք կարող եք գնալ լսել եւ թույլ իմացությունները կվերանան, օրինակ Freddie Mac-ի այս նոր առաջարկած պրոգրամը, loan modification-ի նոր պրոգրամը առաջարկում Freddie Mac-ը, եթե ձեր ինվեստորը Freddie Mac-ն է, նրանք առաջարկում են պրոգրամի անունը Standard Modification-ը կոչվում։ Առաջվա loan modification-ի պրոգրամը
da ընդհանուր loan modification-ի programmer, որը իհարկե government-ի կողմից, պետության կողմից առաջարկված programmer, HAF-ը եւ HEMP, եւ եթե դուք չեք կարողացել այդ programming-ին որակավորվել Freddie Mac-ի կողմից, եթե ձեր investor-ը Freddie Mac-ն է, նրանք առաջարկում են նոր program, որը կիջեցնի ձեր պարտքի գումարը եւ իհարկե մյուս parametrele, ինչպես մյուս loan modification-ի programmeri մեջ են, այս programmă առաջարկում է այդ ձեր պարտքը բաժանել 40 տարվա վրա եւ իջեցնել ձեր տոկոսը մինչեւ, եթե չեմ սխալվում, 3%, եւ իհարկե ամենակարևորը այս programmi, որ իջեցնում են ձեր պարտքը, եթե ձեր պարտքը շատ ավելի շատ է, քան ձեր տան գինը այսօր, իրենք իջեցնում են, որպեսզի դուք կարողանաք որակավորվեք եւ կարողանաք ձեր տունը պահել։ Այս շաբաթ RIS Media այդ նորության news-ի գործակալությունը survey կատարեց եւ տեսան, որ արդեն առնողները, տան առնողները էլ հրապուրված չեն short seller-ով, որովհետև շատ երկար ժամանակ եք հաշում short sell-ը, եւ ընդհանրապես իմ փորձառությունով էլ տես, իմ հաճախորդներիս հետ, երբ որ short sell-երի որևէ մի բան հավանում ենք short sell, որ շուկայի մեջ է, չենք սպասում միայն այդ property-ի վրա offer դնելով, այլ մի քանի հատ offer-ներ են դնում buyer-ները, որովհետև կարող է այդ short sell-ը իմի գալ կամ ոչ, դա կապված է բանկի ծախողի եւ շատ appraisal-ի հարցեր կան եւ վերջո inspection-ի։ Հիմա քիչ դաթարից հետո, գովազդից հետո կվերադառնանք եւ կխոսենք ինչ է պետք, որ այսօր դուք շուկայում տուն առնեք եւ ինչպես է քայլերը կատարվում։ Մնացեք մեզ հետ։ Walking down the sidewalk, kicking my feet as I'm moving to the music, step to the beat. I woke up today, canceled all my plans, and I stepped right outside with my guitar in my hands, and the notes became alive as the sound caressed the air, and I kicked it up a notch as I strolled without a care, 'cause I'm going down the road to a brand new place, and I'll get there with a smile on my face, yeah, so lift me up. Ինչ է պետք այսօր, որ շուկայում տուն առնել, եւ ինչ են քայլերը, կամ ինչ է պետք, որ շուկայում տունը վաճառել ձեր վաճառողների համար, ամենակարևոր բանը, որ եթե լիստ կազմեինք ամենավերևում, դա գինն է, տան գինը որոշում է ինչպիսի արդյունք է կունենալու, եթե անմիջապես պետք է ձեր տունը վաճառեք, անպայման պետք է իմանաք, որ դուք էլ ինչպես որևէ business competition ունեք, ձեր area-ի տները ձեր competition-ն են, եւ իհարկե եթե վստահ չեք, կարող եք այցելել մեր website-ը h2hrealty.co եւ այնտեղ search like an agent կոճակը սխմելով կարող եք իհարկե ռեգիստրացիա պետք է լինեք, ձեզ email կգա, որպեսզի կարողանաք դուք մտնել եւ տեսնել այն տները, որոնք որ վաճառում են շուկայում, եւ դրա հիման վրա կարող եք դուք էլ գաղափար ունենալ, թե շուկան ձեր շրջանում ինչ վիճակի մեջ է եւ գները ինչ գնի են տները վաճառվում։ Իսկ որպես առնող, երբ որ իհարկե տունը գնելու process-ի մեջ է, offer-ը գրեցիք եւ իհարկե offer-ը երբ որ ընդունվեց, որպես առնողներ դուք դա գործի վերջը չէ, իսկապես դա գործի սկիզբն է։ Ինչ է escrow-ն, escrow-ն դա մի չեզոք մարմին է, որ վերցնում է ձեր offer-ը, որը համաձայնվել եք դուք որպես առնող, եւ
tună țahori het, e iar că am mec agent agent în unenum, cam mec agent elinum, iar cu sinner ca ați Pați fume escro, zer depozite, inci vor oferi un gârvela, ai depozite, dar vom escro, cam cash și checki, cam money orderi, micioțov, cam caroghe cu urich, wire anec, zere county, escro, account, întana pe escroium, anzna can checker, personal check, ci verțuvum. Iev, iar că ai depozite, e for escro în stanume, artem, zer escro în bațe, iev, Escroi het miasin, scăsumen, terel ait orere. E vor ter afri meci gărvațe, vor duc tasnu iotorum, petke loni vor aca voruma unenac zer parta teriț, da arten uji meci ai tasnu iotor, scăsume hamărvel. E va întegunec iar că șat care vore vor proper zer, ait property inspection e cociun. Hatuk inspector nerkam, vor vorim vă jarvume, masna vor zevov, duc karovec inkneret katnel nerant, cam zej broker, cam agent, karove mi jerek chorso cu anuntal, e duc voroșe cu me cocta gorcum. E porait inspector genume, e capciunit un nore cam hine, mec arnok nere metatume, vor nor sarcastune inci, ait inspectorin izurte. Cu martam, vor te nor și nuțiune, inci problem pe chelini. Anța ceapat, nu în banii meciov, mer baiar neler mătațum, iar că mer araciarcov, ce hânaieți cu mare, e ahagim, maner, muner, baner, ctank, vor, iar că e te da cearver, am pe mam pe că eto bața, etver, arneluț eto, vor țancalice. Escroi ai procesnele șat care vor în hișec, ai tăhtere vor stora grumec, am paiman carta cec in cec stora grum. E viete cec hascanum, am paiman zer agentin, cam brokerin, harțer tăvec, vor pisi imanac, inci tăhtere stora grum, vor te mec tună arnognere, cam tecus sahognere, vestahumen. Amen incin, e varanț cartalu storagrum în America, e mai PC orenc cica. Întana pe inci tuht vor petke storagres, am paiman petke cartas, e cartalu zbați hascana since gervața în teh. Vor PC heto, surprise neri, ana când calneri dimat cica în nec. Inț șapat va meți zangere în galis, e zarmanum te inci pe sen martic, ugachi tăhter storagum, ince irenț agent. Cam brokeră tăvele irenți, e va să le într-un extora. Pentru că am paiman carta kinchec stora grum, e hascanac. Escroi procesnere e vor anțnumen, calise n-ai torere, tasni o torva meci e vor duc gravor, hamazan velec, vor pe zahog, cam arnoch, vor pe zahog, aitan, uzume vor duc irenți, nergaiațnec, Hatuk tucht, da, cociume contingency energie, contingency removal e uzum dezanit. Sa șat care vor tuchte, e uzum în bața trem ince contingency removal. Contingency removal în șan acum e, ai tamad za inuțian himam vrea, e vor tasniotorum duc pe că zer loan approval berei, cam appraisal gine pe că când a hatver, ai gumarov incio vor duc arnumec, tasniotor heto duc ai Իրավունքները ոնց թողնում եք այդ իրավունքները, տալիս եք սելերին թուղթ ստորագրված, որ ասում եք մենք այս ամենը ավարտել ենք, մեր loan approval-ը ավարտել ենք եւ պատրաստ ենք գնալու հաջորդ քայլին, որը արդեն closing-ն է, այդ escrow-ի փակվելու ժամանակն է մոտենում։ Եվ երբ որ այդ contingency removal-ը ստորագրեցիք, Դա նշանակում է, ձեր դեպոզիտը արդեն որոշ չափով արձակում եք դուք և այդ ծախողին, տան ծախողին վստահեցնում եք, որ ամեն ինչը լավ է, դուք ընդունել եք իրենց տված ամեն թղթերը և inspection-ի այդ ամեն ինչ հարցեր կան լուծված են և դուք պատրաստ եք գնալու փակելու escrow. Իհարկե այս քայլերը պետք է ձեր agent-ը, broker-ը բացատրի մի քիչ ավելի մոտիկից և ամեն թուղթը
ձեզ բացատրի եւ որպեսի քաջատեղյակ լինեք։ Իսկ ինչու համար պետք է realtor կամ broker օգտագործեք, ես պետք է խնդրեմ, որ ուշադիր նայեք, որտեվ այդ թղթերը շատ կարևոր են, կարող է դուք 1-2 անգամ տուն առել, ծախել եք եւ քաջատեղյակ եք, բայց ինչքան էլ քաջատեղյակ լինելու, լինեք բրոկերը ամեն օր կամ agent-ը ամեն օր այս գործերը կատարում է եւ հարյուրավոր transaction-ներ ծախու տների հետ գործունի եւ իհարկե օրենքներն էլ օրեցօր փոխվում են։ Ծախողը իրեն disclosure-ները պետք է ներկայացնի։ Օրինակ շատ ուշադիր պետք է լինեք, երբ որ townhouse-ը կառնում։ Townhouse-ը մենակ առնելով չի, պետք է ուշադիր լինեք, որովհետև homeowners association կա townhouse-ի։ Միայն այդ գումարը չի, որ վճարում եք, homeowners association-ը դա մի մարմին է, եւ դուք երբ որ առնում եք այդ կոմպլեքսից այդ unit-ը, դուք դառնում եք այդ մարմնի մի մասը, ուրեմն պետք է անպայման տեղյակ լինեք այդ homeowners association-ի պայմաններին, մինչև escrow փակվելը։ Escrow փակվելուց հետո ուշա, արդեն դուք այդ association-ի մեջ եք, որտեղ association-ը կարող է օրենքներ ունենա, ինչ կենթանիներ կարող եք պահեք այդ ձեր բնակարանում, կարող է օրենք ունենա քանի հոգի կամ քանի հատ parking եւ հյուրերը ինչպես եք ընդունելու։ Պետքա նայեք այդ կոչվում է CCNRs, պետքա նայեք իրենց bylaws, այդ օրենքները այդ homeowners association-ի։ Ուշադիր պետք է լինեք, թե քանի տանտեր այնտեղ չեմ այսօրերով իհարկե, քանի տանտեր չեմ վճարում իրենց association fee-ը այսօր։ Նորից եմ կրկնում, սա escrow փակելուց առաջ պետք է նայել, եւ պետք է նայեք, քանի հոգի է այդ association-ում, այդ կոմպլեքսում քանի հոգի է վարձակալ ապրում եւ քանի հոգի է տանտեր ապրում, դա էլ նշանակություն ունի այդ կոմպլեքսի մանավանդ որպես երբ որ ֆինանսավորման եք գնում, բանկն էլ է նայում այդ ամեն information-ի, որտեւ ինչքան տանտերերը շատ լինեն այդ կոմպլեքսում, այդքան ավելի հզոր association կլինի։ Եվ պետք է իհարկե նայեք, եթե homeowners association-ը earthquake insurance ունի, այդ երկրաշարժի insurance ունի, թե չէ, դա շատ կարևոր է, եւ եթե ունի, դա association-ի մեջ է, թե չէ։ Եվ ասնի այդ գումարը, ամսավճարը, որ պետք է վճարեք, շատ ուշադիր պետք է լինեք, եթե տարբեր պատճառներով կարող է այդ association-ը մոտակա շրջաններում բարձրանալու է, դա շատ կարևոր է, որ որպեսի ձեր agent-ը եւ դուք իրար հետ աշխատելով այդ բոլոր information-ը բերեք դուրս։ Դե ինչ, եթե հարցեր ունեք, կարող եք հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով, թե կուզ հաղորդումից հետո սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Մի ձևով ուզում եմ ձեզ էլ ներկայացնեմ մեր website-ին housetohomerealty.co, այցելեք այնտեղ եւ կարող եք search like an agent, որպես սխմելով այդ կոճակը կարող եք տեսնել այն տները, որոնք որ մենք բրոկերներս, agent-ներս տեսնում ենք շուկայում։ Գիտեմ շատ ուրիշ site-եր կան, բայց մեր site-ը շատ ավելի արագ ձևի է աշխատում եւ ճիշտ information-ներ ունի եւ update-ed են, ասում ավելի շուտ են նորոգվում այդ information-ները, որտեղ դա մեր բրոկերների համար է պատրաստված։ Ուստի օգտվեք առիթից, այցելեք մեր website-ը եւ մենք կփորձենք օգնել ձեզ ամեն հարցում։ Interest rate-երը ձեզ ցանոթացնեմ այսօր, եւ ինչպես ասեցի, այս շաբաթ նորից իջան rate-երը, 30 տարվա interest rate-ը 3.94%, իսկ 15 տարին 3.26%, եւ 5 տարին 2.96%, իհարկե 1 տարին մոտավորապես նույնն է։ Սա իհարկե քաջալ, պետք է ձեզ քաջալերի, որպեսի
օգտագործեք այս առիթը, եթե հաշվեք վարձ վարձ վարձու չափ, կարող եք դուք ձեր payment-ները վճարել եւ տանտեր դառնալ։ Այցելեք մեր website-ը, շնորհակալ ենք, որ մեր հետ միացաք։ Ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտեցիք Haustom հաղորդաշարը։ Բարի գիշեր։